Ազգային ժողովի 8-րդ գումարման 4-րդ նստաշրջանը սկսել է աշխատանքը։ Ընդդիմությունը խորհրդարանում չէ, որովհետև 4-րդ նստաշրջանի օրակարգի նախագծի առաջին բաժնում ներառված է պարտադիր քննարկման ենթակա 11 հարց։ Որովհետև ըստ ընդդիմության 11 հարցից եւ ոչ մեկը չի արտահայտում Հայաստանի իրական օրակարգը։ Խորհրդարանը գնալով կորցնում է իր լեգիտիմությունը։ 8-րդ գումարման ազգային ժողովը պարտության եւ ամոթի մարմնացումն է, ասում է Իշխան Սաղաթելյանը։ Այն պատմության մեջ մնալու է որպես ամենախայտարակ ազգային ժողովը, որտեղ պետական ու ազգային շահը սպասարկող նախագծերի մուտքը արգելված է։ Հայաստանի իրավաբան օրակարգի անվտանգության խնդիրների վերաբերյալ ընդդիմության նախաձեռնությունների մշտական տապալումները, որոնք անպատժալիորեն իրականացվում են սահմանադրության և օրենքի կոպիտ խախտման, անկասկած ազդում են ազգային ժողովի բնականոն ընթացքի վրա։ Խորհրդարանի լեգիտիմությունը կասկածի տակ է դնում ընդդիմությունը և այլ ընտրանքային հարթակ ձևավորում Հայաստանի իրական օրակարգը քննարկելու համար։ Հայաստան և պատիվ ունեմ խմբակցությունների նախաձեռնած հանրային քննարկման առանցքային թեման Հայաստանի ու Արցախի անվտանգությունն է ու դրան սպառնացող մարտահրավերները։ Առաջին սպառանլիքը բնականաբար Հայաստանի իշխանությունն է։ Ընդդիմությունը տարբերություն չի տեսնում Հայաստանի ու Ադրբեջանի իշխանությունների գործողություններում։ Երկուսն էլ ըստ ընդդիմության Հայաստանի ու Արցախի դեմ են աշխատում, սպասարկում են Ադրբեջանի շահը։ Դրա վկայությունը ըստ Տիգրան Աբրահամյանի բացառապես ադրբեջանական օրակարգով ձևավորվող խաղաղության համաձայնագիրն է, որի իրականացման համար ջանք չի խնայում Բրյուսելը։ Միայն առաջին հայացքից այս պայմանագիրը կամ այս գործընթացը խաղաղության մասին, իրականության մեջ այն կարող էր կոչվել կապիտուլացիոն պայմանագիր, հանձնման, հայերենիքի կորստի, անկման կամ մեկ այլ ձևակերպան, բայց ոչ երբեք խաղաղության պայմանագիր։ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման ոչ մի փաստաթղթում Արցախի ինքնորոշման հարցը չկա, նկատում է Աբրահամյանը։ Ինքնորոշման իրավունքի սկզբունքը իրավ բացակայում է այս գործընթացին։ Պատիվ ունեմ խմբակցության падգամավորն ասում է, միջազգային գործընկերները հետաքրքրվում են, թե արդյոք Հայաստանի ընդդիմությունը դեմ է Ադրբեջանի հետ սահմանների դելիմիտացիային։ Աբրահամյանի կարծիքով դա տարօրինակ հարց է, երբ Ադրբեջանը զավթել է Հայաստանի սուվերեն տարածքը եւ այդ դիրքերից է ճնշում գործադրում Հայաստանի վրա։ Ադրբեջանական օկուպացիան, դրանք ոչ միայն նպատակ ունեն եւ առաջներդին ոչ թե նպատակ ունեն որևէ բնակավայրի նկատմամբ վերահսկողություն սահմանելու կամ էֆեկտիվ դիտարկում իրականացնելու, այլ գլխավոր խնդիրը Հայաստանի ռազմավարական կոմունիկացիաների եւ օբյեկտների նկատմամբ վերահսկողության ապահովումն է։ Այդ վերահսկողությունը ըստ ընդդիմության պատերազմի պատրաստվողի գործելավոճ է։ 44 օրյայից հետո ռազմաքաղաքական բալանսը փոխվել է հոգուտ Ադրբեջանի։ Բաքուն ըստ բանախոսի փորձում է որքան հնարավոր է օգտվել դրանից, քանի դեռ Հայաստանում իդեմս Նիկոլ Փաշինյանի աջակից ունի, ու քանի դեռ Ռուսաստանի գլուխը խառն է Ուկրաինայի գործով։ Սեյրան Օհանյանը վստահ է, Մոսկվայի գործոնը չլիներ, Ադրբեջանը վաղուց ռազմական ճանապարհով էր պարտադրել Հայաստանին թուրանական ծրագիրը։ Սակայն երաշխիք չկա, որ արևմուտք Ռուսաստան արճակատման ինչ-որ պահի Ադրբեջանը չի հարձակվի Հայաստանի վրա։ Առայժմ ոտնձգություն չի դիմել զուտ ռուսական գործոնով պայմանավորված, ես նկատի ունեմ պատերազմից հետո։ Սակայն ակնհայտ է, որ ռուս արևմտյան հակամարտությամբ պայմանավորված Թուրքիան եւ Ադրբեջանը պարզ անգամ չեն կորցնի մեր երկրի դեմ ագրեսիվ գործողություններ վերսկսելու։ Սերյան Օհանյանի խոսքով Փաշինյանի իշխանության պահպանման գինը Հայաստանն է, որը Փաշինյանը թատերաբեմ է դարձրել տարածաշրջանում խոշոր խաղացողների համար։ Կենսական զիջումներից խուսափելու համար անհրաժեշտ է ունենալ եւ պահպանել միմիայն հայեցակարգված մոտեցում։ Հայկական իրական օրակարգի քննարկումը թևակողում է մի փուլ, որտեղ ձևավորվելու է իրավիճակից դուրս գալու պետական ու ազգային հայեցակարգ։ Մենք պետք է նաև հասնենք Իշխան Սաղաթելյանը պատասխանատվություն ստանձնելու կոչ է անում ներկաներին։ Պատրաստ է ստանձնել պատասխանատվություն եւ ամեն ջանք գործադրել նոր որակի պետություն կերտելու, ուժեղ Հայաստան կերտելու գործում։ Այսօր արդեն առաջարկներ են արել Հայաստանի իրական օրակարգը թեմայով քննարկման մասնակիցները։ Հասարակական գործիչ Արշակ Զաքարյանը առաջարկում է փոփոխել մարտավարությունը։ Ժամանակն է, որ մենք անվտանգության մասին մտածելով, пассив պաշտպանությունից ասենք
հարցակման, որը կլինի ամնաճիշտ պաշտպանությունը մեր համար։ Նոր ռազմավարությունը մշակելու համար աշխատանքային խումբ ձևավորելու առաջարկ է անում պաշտպանության նախկին փոխնախարար Արտակ Զաքարյանը։ Նրա խոսքով Հայաստանում նաև հակահայկական տեղեկատվական տերոր կա, ամեն ինչ անելու են այն թուլացնելու համար։ Թերեզ Ակադայևչյան, Կարինե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուշ։